սրանցից ժամանակնա վիտամինացման։ Սիրոշիկն ու Բաշան հանգիստ կանգնած են։ Սրսկելու հերթը դեռ իրենց չի հասել։ Առաջինը ցլերին է սրսկում անասնաբույժը։ Սրսկելուց հետո անմիջապես մատս դնում են վրան ասկի վրա ու մասաժ են անում, որ ինքը նորից դուրս չտա։ Անասնաբույժի աշխատանքը առավոտյան 7-ից է սկսվում, իսկ երբ է վերջանում, Արտաշեսը չի կարող ասել, որ գիշերվա 3-ին-4-ին էլ պետք լինի ծննդաբերող կովին օգնել, ինքը արագ գոմ է վազում, բայց աշխատավարձը քիչ է, սրտնեղում է անասնաբույժը, միջինում ամսական 30-ից 40 000 դրամ են ստանում, տղամարդեն, ընտանիքն ինչպես պահեն, աշխատավարձ ստանում են ըստ սպասարկող անասունների գլխականակի, մեկ անասունը 167 դրամ։ Առաջ խոզերն ու թրջուններն էլ կար, խոզերի եւ թրջունների գումարները հանեցին, պլանները մեջից հանեցին, իբր թե մեր աշխատավարձը բարձրացնելու այդ բանը պայմանագրային գումարը 120 դրամից սարքեցին 167 դրամ, բայց այդ 167 դրամից իրանք 47-ը պահում են։ Անասունին պատվաստելը չիմացողի համար է հեշտ թվում, ասում է Արտաշեսը, ինքը երկու անգամ մեռնելուց է փրկվել։ Սարում մի անգամ խփեցին բաները, լարում էին, որ բռնեն ցլերին, սրստենք, եկան տավին ոտատակ քցին, ընկա այդպես սուր քարեր, ընկա մեջքի վրա, քարը մնաց դա գլուխս։ Բժշկական ապահովագրություն էլ չունեն անասնաբույժները, մի բան որ եղավ, իրենց գլխի տերը միայն իրենք են։ Այսօր Արտաշեսի նման Կոտայքի ու Լոռի անասնաբույժները էկոնոմիկայի նախարարություն էին եկել, իրենց աշխատանքային վատ պայմաններից ցածր աշխատավարձից էին բողոքում։ Անասնաբույժությունը որպես գյուղանդերության, այսպես կենտրոնական մասնագիտություն, փոխհատուցյան կարիք ունի, որը անտեսված է պետության, կառավարության և մասնագիտական կառույցների կողմից։ Նախարարությունից պահանջում էին բարձրացնել իրենց աշխատավարձը, բժշկական ապահովագրություն տալ։ Աստված օջանի, կենթանին խփեց, ոտ ջարդեց, փորձակեց, օզա, անասունա, անկանխատեսելիա։ Ոչ մեկ պատասխանատու չի դրա համար։ Ամրանը վարչապետին էլ են դիմել, բայց ոչ մի արձագանք։ Այսօր էլ 4 անասնաբույժի հետ հանդիպել են նախարարության ներկայացուցիչները, նորից հորդորել դիմել գործադիրի ղեկավարին։ Եթե այսպես շարունակվի, այս մասնագիտությունը մեռնելու է, վստահ են անասնաբույժները։ Ոչ մի երիտասարդի անփող գործ պետք չի։ Հայաստանում անասնաբույժի մասնագիտական միջին տարիքը 60-ից 65 տարեկանն է։ Հարմոնի Հովսեփյան, Վահե Հովսեփյան, Հայլուշ։